Sanırım. Նախ ճիշտ չէ այն բնդումը, որ մենք որ ես ասել եմ, որ մենք քննարկումներ ենք անցկացրել Մայրաթորի հետ։ Սի բան ես չեմ ասել։ Երկրորդը, Մայրաթորը նամակ է ուղարկել կամ հանրային ձևով հաղորդել է, որ իրենք խնդրում են, որ հունվարի 5-ը և 7-ը ևս համարվի ոչ աշխատանքային։ Այդ հարցը քննարկվել է մեր թե թիմի ներսում, թե ուսակության հետ միասին։ Եվ ընդհանրապես մենք համարել ենք, որ եթե առաջենք Մայրաթորի առաջարկին, ապա ռեֆորմը ընդհանրապես իր իմաստը կորցնում է։ Եվ այդ տեսանկյունից համարել ենք ոչ նպատակահարմար Մայրաթորի առաջարկը ընդունելը։ Եվ երրորդը, ինչ վերաբերում է հիմնավորումներին, ապա մենք շատ մանրամասն հիմնավորումներ ենք տվել, թե ինչպես կփոխվի տնտեսության կառուցվածքը կամ տնտեսության աշխատանքը հունվար ամսին, և ըստ էության դա ամենաքիչն է, որը մենք ակնկալում ենք այս փոփոխության արդյունքում։ Պարոն Քերոբյան, այս փոփոխությունների արդյունքում որոշվեց հունվարի 2-ը դարձնել նաև ոչ աշխատանքային, ճիշտ է, չէ՞։ Այո։ Այս դեպքում ի՞նչն է խնդիրը, որ չընդառաջեցինք Գարեգին Բեին, և ասենք հունվարի 2-ի փոխարեն հունվարի 5-ը դարձնեինք ոչ աշխատանքային։ Տարբեր առաջարկներ եղել, տարբեր, հա, թե Հայաստան խմբակցությունը, թե քաղաքացիական պայմանագիրը, թե Մայրաթորը, թե անհատներ, տարբեր ընդվորում ուրիշ տիպի առաջարկներ են եղել, օրինակ մի որոշմամբ սահմանել հաջորդ տարվա բոլոր աշխատանքային ոչ աշխատանքային օրերի փոխատեղումները, որը մենք էլի տրամաբանական առաջարկ ենք համարել, և հիմա դիտարկում ենք դրա իրականացնելը, բայց այս բոլոր առաջարկների ուսումնասիրության արդյունքում ընտրվել է այս ճանապարհը, և դուք գիտեք, որ արդեն երկրորդ ընթերցման զեկուցումը եղել է, իհարկե վերջնական քվեարկությունը չի եղել, բայց արդեն կարելի ասել բոլոր փուլերը հետևում են, ընդհանրապես մնացել է երկրորդ ընթերցման և ամբողջական ընդունման քվեարկությունը, որը կլինի մոտ… Ես չեմ կարծում, որ հակասահմանադրական որևէ բան կա այս որոշման մեջ, և իմանալով նաև նախագահին և իր տրամադրվածությունը աշխատանքի նկատմամբ, ունեմ բավարար չափով վստահություն, որ նախագահը կստորագրի դա հնարավորինս արագ։ Իմանալով ասել, ի՞նչ նկատում եք, որ ինչ ուղարկում են ստորագրում։ Նախ խնդրում եմ, նախագահը դա պետական ինստիտուտ է, պետք է հարգանքով վերաբերվել այդ ինստիտուտին, և նման անհարգի և անհարգի արտահայտությունը չան ճանաչում։ Նախագահի ինչ նկատում եք, պարոն Քերոբյան, հասարակությունը իմանալով նախագահին օրինակ կարծիք ունի, որ ինչ ուղարկում են ստորագրում։ Ես ձեզ առաջարկում եմ մնալ լրջության սահմաններում։ Շնորհակալություն։ Պարոն Քերոբյան, մի քանի ամիս առաջ, երբ որ դուք տնտեսական երկնիշաճի մասին եք ասում, ասում եք, որ եթե մինչև տարեվերջ չլինի, ես հրաժարական կտամ, հիմա արդեն մոտենում է տարեվերջին, մոտավորապես 1 ամիս է մնացել, ինչ եք պատրաստում արդեն։ Ես արդեն 10 անգամ պատասխանել եմ այդ հարցին, իմաց չեմ տեսնում, ևս մի անգամ պատասխանել եմ։ Ոչ։